Առավոտյան ես ձայնագրեցի ինձ, ջնջեցի և հիմա փորձում եմ նորից ձայնագրել պատրաստի նկարած կադրերի վրա։ Դա կոնտենտ ստեղծելու և սեփական ցավի հետ աշխատելու բնական և տարածված ընթացք է։ Ձայնագրելը թերապիա է և դատարկում, որն անում եմ առաջին հերթին ինձ համար։ Դա իմ ներսի քաոսն ու, այսպես ասած, խելոք մտքերը դուրս հանելու, ձևակերպելու և մարմնից ազատելու մի պրոցես է։ Ջնջելը թույլ է տալիս լինել անկատար։ Ամեն ինչ չէ, որ կարող եմ կամ պարտավոր եմ ցույց տալ աշխարհին։ Այդ դեպքում կիրառում եմ, այսպես ասած, իմ առօրյայի մեխանիկան, այսինքն՝ ջնջելը ինձ տալիս է վերահսկողության զգացում այնպիսի իրավիճակում, որտեղ շատ բաներ անվերահսկելի են։ Եվ վերջապես YouTube-ում տեղադրելը արդեն վերջնական քայլ է, երբ իմ անձնական ապրումը վերածում եմ կոնտենտի, բովանդակության։ Տեղադրում եմ այն, ինչը պատրաստ եմ տալ ուրիշներին, թեկուզ դժվարությամբ, բայց որպես ոգեշնչում և հույս։ Մարդու հոգեբանության ամենախորը, ամենաարմատական կարիքներից մեկը ցավի վավերացումն է, վալիդացիա և դրա վկան ունենալու պահանջը, որը հզոր շարժիչ ուժ է, որը մղում է դեպի ստեղծագործելը և նաև դեպի YouTube։ Երբ մարդու ներսում դժոխք է, ամենասարսափելի զգացումը մեկուսացումն է։ Այն միտքը, որ ես մենակ եմ այս անդունդի մեջ, և ոչ մեկ չի տեսնում իմ տառապանքը։ Ձայնագրելով, տեսանյութ ստեղծելով և հարթակում տեղադրելով, ես կարծես աշխարհին ասում եմ. տեսեք, ես հիմա այսպիսի ծանրության միջով եմ անցնում, սա իմ իրականությունն է։ Վալիդացիան, այսինքն ընդունումը, որ իմ ցավն իրական է ու կարևոր, դա ինձ պետք է։ Ինձ պետք է զգալ, որ իմ լաց լինելը, իմ ծանր մտքերը սխալ չեն, տարօրինակ չեն, այլ լիովին արդարացված և բնական։ Եվ երբ մարդիկ դիտում են իմ նյութերը կամ արձագանքում, դրանով վավերացնում են իմ ցավը, հաստատելով, որ ես իրավունք ունեմ այդպես զգալու։ Արվեստագետները, երաժիշտները, բանաստեղծները, ներկայումս կարող ենք ասել նաև YouTube-ում նմանօրինակ կոնտենտ ստեղծողները, չեն կարողանում ցավն իրենց մեջ պահել, որովհետև այն ներսից քանդում է։ Նրանք այդ ցավից ստեղծում են մի բան՝ նկար, քանդակ, տեսանյութ, տեքստ, որն աշխարհի համար դառնում է այդ ցավի հուշարձանը։ Ուրեմն կարող եմ ասել. այս մղումը իմ տառապանքը լսելի, տեսանելի և
ընդունված դարձնելու բնական մարդկային ձգտում է։ Դա իմ հոգու փրկության ճանապարհներից մեկն է։